Եվ հոսանքի թանկացման հավանականությունը։ Դա այլ հարց է, կանդրադառնամ դրան։ Այսինքն ես մի քիչ լավ չընկալեցի, որ մտավախություն չունեմ, որ ոլորտում քաոս սկսվելը ինչով պետք է պայմանավորված լինի, նախ դա պետք է հասկանանք։ Եթե տեխնիկական խնդիրներ պետք է առաջանան, եթե տեխնիկական խնդիրներ պետք է առաջանան, ես այդ մասով խնդրին արդեն պատասխանեցի հարցին, որ այդ ռիսկերը ես կառավարելի եմ համարում եւ բարեբախտաբար արդեն ըստ էության 4 ամիս է ճիշտ է դեռ ՀԵՑ-ը գործում էր իր նախկին լիցենզիայի ուժով, բայց կառավարիչի ինստիտուտը ներդրված էր եւ այս 4 ամիսների ընթացքում որևէ մեկը չի կարող ֆիքսել կամ ապացուցել, որ այ տեսեք նոր կառավարիչի նշանակմամբ ՀԵՑ-ը ավելի վատ վիճակում հայտնվեց, մատակարարման եւ որակը կամ սպասարկման որակը ավելի է վատացել, բայց քավլիցի աչքով չտանք, պետք է շարունակենք այդ տեմպը պահել եւ ավելի լավացնել, իսկ արդեն պատասխանատվության, քրեական պատասխանատվության ենթարկվել, չենթարկվելու վերաբերյալ ես հետեւյալ ընդամենը կարող եմ ասել, որ առաջին օրվանից լրագրողները ինձ այդ նմանատիպ հարցեր ուղղել են եւ ես միանշանակ ասել եմ, որ առաջին հերթին ես գործել եմ իմ խղճի ներքո եւ իմ համոզմունքներից ելնելով, եթե ես չտեսնեի, որ կա օբյեկտիվ եւ սուր խնդիրներ այդ համակարգում, բնականաբար ինքնանպատակ որևէ նպատակայլի հաճախ ինձ մեղադրում են եւ լրատվական միջոցները եւ տարբեր կողմեր քաղաքական պատվեր կատարելու մեջ, քիչ հետո կանդրադառնամ նաեւ հանձնաժողովի անկախության բանը կասկածի տակ դնելու հարցին, նրանք ովքեր որ ճանաչում են ինձ, ծանոթ են իմ կենսագրությանը, շատ արագ եւ ովքեր էլ որ ծանոթ չեն կարող են ծանոթանալ, ես իմ կենսագրության տարբեր փուլերում բազմաթիվ տենց հարցերում կարողացել եմ սկզբունքայնություն դրսևորել եւ ոչ միշտ է, որ իմ սկզբունքայնությունը համընկել է այդ օրվա իշխանության կամ պետական կառավարման համակարգի վեկտորի ուղղության հետ։ Հետևաբար ես կաշկանդված չեմ եղել երբեք իմ տեսակետը առաջ տանելու այնպես, ինչպես ես եմ մտածում։ Իսկ ՀԵՑ-ի դեպքում այդ նույն տրամաբանությամբ եմ գործել եւ տեսել եմ այնտեղ խնդիրներ, հետեւաբար այդ խնդիրներից ելնելով է եղել իմ գործունեությունը։ Անդրադառնամ միանգամից սպասվող այն հարցին, որ ՀՑԿՀ-ի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անկախության աստիճանը նվազեցվել է այս նոր էներգետիկայի մասին նոր օրենքի փոփոխությամբ եւ հանրային ծառայողի մասին օրենքի փոփոխությամբ, դա իրապես այդպես չէ, որովհետեւ օրենքով ինձ տրվել է վարույթ հարուցելու իրավասություն, բայց ինչպես տեսաք, կոլեգիալ մարմինը շարունակում է գործել եւ այսօրվա նիստը ամփոփվեց կոլեգիալության սկզբունքով, որովհետեւ այսօր այս որոշումը չէինք ունենա, եթե չքվեարկեին հանձնաժողովի մնացած անդամները։ Անգամ դուք ականատես եղաք, որ հանձնաժողովի մեկ անդամ դեմ քվեարկեց իր համապատասխան դիրքորոշմամբ։ Հետևաբար խոսել ժողովրդավարության անկման, խոսել հանձնաժողովի անկախության աստիճանի նվազեցման, խոսել քաղաքական պատվերներ կատարելու մասին, դա առնվազն ես համարում եմ սխալ դիտարկում։ Պարոն Մեսրոպյան, կներեք, դուք հենց նոր ասացիք, որ գործել եք խղճի ոճով, տեսել եք խախտումներ եւ չէիք կարող այդ որոշումը բան չանել։ Այո, ես բացառապես այս պահին իմ անունից եմ խոսում, ահա, շատ բարի։ Մինչև այս Սամվել Կարապետյանի հետ կապված իրադարձությունները, արդյոք չկային այդ խախտումները, Իհարկե կային, իհարկե կային, շատ լավ հարց եք տալիս։ Ուրեմն ես հանձնաժողովի նախագահ եմ դառել իմիջիայլոց ամսի նոյեմբերի 15-ին լրացավ իմ 1 տարին հանձնաժողովի նախագահ ընտրվելու եւ նշանակվելու 1 տարին, եւ այդ 1 տարվա ընթացքում ես ոնց սկսել եմ այդ ոլորտի աշխատանքները տանել առաջ, առնվազն հասցրել եմ այդ ընթացքում 2 անգամ ձեր ասած, ձեր մատնանշած պատճառներով տուգանել ՀԵՑ փակ բաժնետիրական ընկերությանը եւ արդեն այս մեծ վարույթն էր, երրորդն էլ, որի շրջանակներում եղավ այն, ինչ որ եղավ։ Իսկ թե ինձանից առաջ ինչ պարբերականությամբ եւ ինչ խախտումներ են եղել եւ ինչպիսի դրսեւորումներ է պահել ունեցել ՀՑԿՀ-ն, Դա այդ հարցով ես, ասենք, բան կոռեկտ էլ չի, որ ես հիմա դրա պատասխանը ես տամ, որտեվ ՀՑԿ-ն ստեղծվել է 97 թվականից, եւ ես չեմ կարող 97 թվականից մինչեւ իմ նշած ժամանակահատվածի սկիզբը պատասխանել բոլոր նման հարցերին։ Պարոն Մեսրոպյան, ասացիք անդրադառնաք նաև հոսանքի գնի իջեցմանը։ Շատ լավ։ Ուզում եմ անդրադառնալ, որովհետև ժողովրդի Շատ լավ, շատ, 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 շատ իմ սրտի ուզած հարցերն եք տալիս, շնորհակալություն, չնայած թող չդիտվի, որ դիտավորություն է։ Նայեք, հիմա երկրորդ ֆալսը, որ տեղի ունեցավ նիստին նախորդող օրերին, այդպես քաղաքական ակցիա նույնիսկ կատարեցին, ֆլեշմոբեր հասարակական, բան, սոցիալական կայքերում արեցին, որ սակագինը իջացրեք, պարոն Մեսրոպյան, սակագինը իջացրու, եւ այլը, եւ այլը։ Նույնիսկ այստեղ ելույթ ունեցողներից, հասարակական կազմակերպություններից մեկը, ի զարմանս ինձ, որ ինքը տարիներ շարունակ այդ մարդիկ նստած են լինում նիստերին, բայց այսպիսի պրիմիտիվ, սխալ եւ ոչ կոռեկտ արտահայտություններ են անում, որ Տաշիր ընկերությունը կամ հեծ փակ բաժնետիրական ընկերությունը ազգաբնակչությանը, հայ ազգին խոստացել էր, որ մինչև 2031 թվականը չի իջեցնի, չի բարձրացնի սակագինը, սա լրիվ կեղծ հարցապնդում է։ Հայաստանի Հանրապետությունում էլեկտրաէներգիայի սակագինը իջացնողը կամ բարձրացնողը, այդ իրավասիությունը բացառապես տրված է Հայաստանի Հանրապետության հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովին, այլ բան, որ տվյալ կարգավորվող ընկերությունները իրավունք ունեն տարին մեկ կամ երկու անգամ հանդես գալու այդ սակագները իջեցնելու կամ բարձրացնելու առաջարկությամբ։ Դրա որոշողը մենք ենք, իրենք չեն։ Հիմա վերադառնամ ձեր բուն հարցին։ Սակագները հանդես եկան վերջի պահին, ինչ որ այդպես երևի շոուի էլեմենտ էին ապահովում լայն ազգաբնակչության համար, որ այ տեսեք, այս հանձնաժողովը մնացածը ինչքան անտարբեր են ձեր այսօրվա վիճակի նկատմամբ, ռեալ հնարավորություն կա սակագինը իջացնելու, մենք դիմել ենք անգամ այսինչ ամսաթվին, այսինչ օրը պարոն Մեսրոպյանին եւ մերժվել է։ Խոսքը բացառապես գնացել է հետեւյալի մասին։ Սակագինը ինքը բազմակոմպոնենտ գումարելի է։ Ինքը այդ գումարելին ձևավորվում է մի քանի տարբեր գումարելիներից։ Կփորձեմ մաքսիմում հասկանալի լեզվով սա բացատրել։ Եվ երբ տարվա ընթացքում ամփոփում ենք մենք ֆինանսական տարին, հա, արդեն այս կամ այն գումարելին կարող է դրական ազդել այդ ընդհանուր արդյունքի վրա, այս կամ այն գործոնը կարող է բացասական ազդել ընդհանուր արդյունքի վրա, եւ այդ դրական ու բացասական ազդեցությունների հանրագումարում է, որ հանձնաժողովը հասկանում է պատկերը, կարող է սակագին իջացնել, չի կարող սակագին իջացնել, նպատակահարմար է սակագին իջացնելը, թե ոչ։ Տվյալ դեպքում ընկերությունը իր դիմումում հանդես էր եկել 6 ամսվա կտրվածքով 3,6 միլիարդ դրամի տվյալ տարում ձևավորված օգուտների մասին, եւ դրան զուգահեռ այ կուզեի, որ իրենք այդ հարցին ինձ լսելով հիմա պատասխանեն, երբ որ իրենք սակագնի իջեցման մասին են խոսում այդ կտրվածքով, ինչու չեն մատնանշում, որ այդ գրության երկրորդ կետով էլ նշում էին, որ առաջարկում էին նաև 6 ամսվա կտրվածքով կատարված ներդրումները մտցնել սակագին։ Իսկ ներդրումները, կատարված ներդրումների չափը սակագին մտցնելը դա բերում էր արդեն բացասական ազդեցություն։ Եթե առաջի կետով դրական ազդեցություններ ունենալու, երկրորդ կետով բացասական ազդեցություններ ունենալու, 3,6 միլիարդ դրամի դեպքում 6 ամսվա կտրվածքով ձևավորվելու էր 0,5 դրամի սակագնի իջեցման հնարավորություն, բայց արդեն դրան գումարած ներդրումային ծրագրերը եթե մենք մտցնեինք սակագին, այդ տարբերությունը կրճատվելու էր եւ ընդամենը 0,2 դրամի մասին էր խոսքը։ 0,2 դրամի, որպեսզի լավ հասկանաք ինչ թվաբանության մասին է խոսքը, միջին սպառողը Հայաստանի Հանրապետությունում եթե 200-ից 250 կիլովատ ժամ հոսանք է սպառում տարվա կտրվածքով, հա, ամսական 40-ից 50 դրամի մասին էր խոսքը։ Կարող եք պնդել, որ ինչ կապ ունի, իջեցնեիք, ընդունելի պնդում է, բայց ամբողջ պատկերը այստեղ ոչ թե թվաբանության մեջ է ամբողջ խնդիրը, այլ թվաբանությունը համապատասխան գործոնների ազդեցությունը գնահատելուց հետո շատ կարևոր է հասկանալ, որ այդ իջեցումը որ սակագների իջեցումը, որ որոշում է հանձնաժողովը դրան գնալ, կկարողանա առաջիկա տեսանելի 2-3 տարում պաշտպանել, թե հնարավոր պետքա 6 ամիս հետո գա ասի կներեք ժողովուրդ, այդ 6 ամիսը այս պլյուսները կար, քանի որ ձմեռը ավելի ազդակներ եղան, չգիտեմ, դոլարի կուրսը թանկացավ, հեսա կլսեմ, ջրի պակաս կար եւ այլն, հիդրոռեսուրսներով հիդրոկայանները քիչ աշխատեցին, այլ ազդեցությունների հետևանքով ստիպված նորից պետքա թանկացնեմ։ Ամբողջ խնդիրը սա է, ես այսքան ծավալվեցի այս հարցի շուրջ, որպեսզի թե ձեզ մոտ, թե ազգաբնակչության լայն շերտի մոտ շփոթ չառաջանա։ Եվ օբյեկտիվորեն, եւ սուբյեկտիվորեն ես այս երկրում այն առաջին անձնավորություններից մեկն եմ մի պաշտոն է, որ ես ինքս եմ շահագրգռված հնարավորինս արագ, եթե կա այդպիսի հնարավորություն, սակագին իջացնելու, որովհետև դրա ամբողջ դիվիդենտները բառից բուն իմաստով իմ ռեյտինգի, իմ, չգիտեմ, հեղինակության հետ է կապված լինելու, եւ ինքնանպատակ ես չիջացնել սակագին, կներեք, դա անհեթեթ է։ Համեցեք։ Եթե կարելի է, պարոն Մեսրոպյան, երկու ճշգրիտ։ Այդ որոշման արդյունքում կամ հետևանքով, չգիտեմ, ինչպես ուզեք ասեք, պետությունը ֆինանսական պարտավորությունների ինչ բեռ է վերցնում, որովհետև մենք գիտենք, որ հենց ունի մեծ վարկեր և մնացած բաները։ Եվ երկրորդ, ինչ կլինի ժամանակավոր կառավարիչի հետ, նա արդեն շարունակելու է պաշտոնավարել, թե ոչ։ Ըստ էության հարցի երկրորդ մասին ես արդեն պատասխանեցի, բայց նորից կկրկնեմ, ժամանակավոր կառավարիչի ինստիտուտը կարգավորվող օրենքի համաձայն շարունակվում է գործել այնքան ժամանակ, քանի դեռ ամբողջ գործընթացը չի հասել իր տրամաբանական ավարտին, իսկ տրամաբանական ավարտը այն է, երբ որ պետությունը կբանակցի սեփականատիրոջ ընկերության հետ կամ կբանակցի այդ տնօրենների խորհրդի հետ, որից հետո տեղի կունենա սեփականության իրավունքի անցում, եւ դրանից հետո պետությունը արդեն ինքը կորոշի պետականացված այդ ընկերությանը ինչ նոր կարգավիճակ տալ։ Իսկ այդ նոր կարգավիճակը այս պահին իմ մտքում առնվազն նշմարվում է 3 տարբերակ, թե որ ճանապարհով պետությունը կգնա, դա ժամանակը ցույց կտա։ Այսինքն տարբերակ 1 կարող են վաճառել այլ ընկերության, տարբերակ 2 կարող են կոնսորցիումով կառավարման տալ, պետությունը մասնաբաժին ունենա, կարող են պետական պահել։ Թե որ տարբերակը կլինի, դա ժամանակը ցույց կտա։ Ֆինանսական պարտավորությունների մասով էլ անդրադարձա, բայց այդ մասին հիմա թիվ հնչեցնել չեմ կարող, որովհետև այդ 3 ամսյա բանակցությունների ընթացքը պետք է ցույց տա, ըստ էության այդ բանակցությունները հիմնականում վերաբերվել են հենց ֆինանսական գնահատման եւ փոխհատուցմանը, արդեն այնտեղ պարզ կլինի, էլի, ինչ գին կձևավորվի փոխհատուցման։ Այս պահին դա ոչ մեկ չի կարող ասել։ Պարոն Մեսրոպյան, Ռոմանոս Պետրոսյանը իր նախորդ ճեպազրույցի ժամանակ նշեց, որ նախկին հանձնաժողովը անգործունեության էր մատնվել, դրա վառ ապացույցն էլ այն էր, որ նախկին տնօրենը Բաղրամյանը հրաժարվեց պաշտոնից։ Դուք էլ եք եղել հանձնաժողովի անդամ, սա չի նշանակում, որ դուք ևս անգործունեության եք մատնել, այս դեպքում ինչու են իշխանությունները ձեզ պահում։ Շատ լավ։ Ուրեմն հետևյալ կերպ պատասխանեմ հնչեցված հարցին։ Ես նախկինում 1.5 տարի եմ աշխատել հանձնաժողովում որպես հանձնաժողովի անդամ, հետո նշանակվել եմ Կոտայքի մարզպետ։ Այդ 1.5 տարվա ընթացքում նախ ես իմ կարգավորման տակ հանձնաժողովի կառուցվածքն է այդպիսին, բոլոր անդամները իհարկե իրավունք ունեն ցանկացած հարցի հետ ծանոթանալու եւ այս կամ այն վարույթին, այս կամ այն դիմում բողոքին, այս կամ այն օրենքի կամ կարգավորման փոփոխությանը ազատորեն մասնակցելու, բայց որպես կուրատոր հայերեն ոնց է, հա, որպես համակարգող, շնորհակալություն, որպես համակարգող աշխատանքի բաժանում կա կատարված, եւ ես այդ 1.5 տարիների ընթացքում իմ համակարգման տակ եղել է 3 հիմնական ուղղություններ, դա էր աշխատանքը քաղաքացիների դիմում բողոքների հետ, երկրորդը դա վերականգնվող էներգետիկ ռեսուրսների, մասնավորաբար արևային կայանների տեխնիկական նախագծերի ստուգման եւ հավանության տալու փուլում ինձ մոտ էր գալիս այդ ամեն ինչը, ես տեխնիկական մասն էի ինձ ենթակա աշխատակազմի հետ ուսումնասիրում, եւ երրորդը դա ԵԱՏՄ երկրների հետ մեր երկրի համագործակցությունն էր, որ իմ ենթակայության տակ էր։ Եւ հետեւաբար նշվածից, եթե դուք տեսնում եք պարտավորություն եւ պարտականություն այդպես սուր, որ կար այդ 1.5 տարվա ընթացքում իմ ուսերին, ես երբեք չեմ խուսափել որևէ պատասխանատվությունից, պատրաստ եմ ինձ ուղղված հետագա հարցերը, եթե առաջ կգան, կոնկրետ փաստեր, ես կարող եմ դրանց անդրադառնալ։ Իսկ ընդհանուր առմամբ արդեն հարցին էլի պատասխանեցի մինչ այդ, ես հանձնաժողովի նախագահ եմ 1 տարի եւ այդ 1 տարվա 1 ժամի, 1 ամսվա, 1 տարվա բոլոր դրվագների համար կարող եմ մանրամասն պատասխան տալ։ Իսկ որոշման արդյունքում ասացիք պարոն Հեսոբյան, հոսանքի գինը թանկանալության, թեև դա է ավելի շատ հետաքրքրում, քան Ես հարգելի լրագրող, հարգելի գործընկերներ, ես այդ հարցին առնվազն 3, չէ, կներեք էլի, ես այդ հարցին առնվազն ոչ թե մեկ ձև պատասխանեցի, այլ 3-4 ձև պատասխանեցի։ Տեսական մակարդակով ամեն ինչ հնարավոր է, բայց այս պահի դրությամբ դեռ մենք հենց հիմա նաև այդ փուլն է, որ մենք էլեկտրաէներգիայի սակագների վերանայման գործընթացի մեջ ենք գտնվում, 80 աշխատանքային օրվա ընթացքում տարեվերջին մենք վերանայում ենք սակագները և որոշում ենք վերջապես այդ իմ մատնանշած քիչ առաջ գործոնների ազդեցությունը ինչպիսին է գալիք տարվա սակագնի վրա լինելու և որոշում ենք սակագին կթանկանա, թե կբարձրանա։ Հիմա անմիջապես կարող եք ասել, իսկ ինչպիսի կանխատեսում ունեք, այս պահին զերծ կմնամ կանխատեսումով գնահատական տալուց, որովհետև առայժմ ակտիվ փուլում ենք այդ աշխատանքների, կգնահատենք և այդ մասին ևս կհայտարարենք։ Համենայն դեպս լավատեսություն ունեմ և ամեն ինչ անելու եմ, որ տեսանելի ապագայում սակագները չբարձրանան, որովհետև կա շատ մի կարևոր խոչընդոտող գործոն գալիք տարվա համար, ուզում եմ դուք լրագրողներդ ևս այդ մասին իմանաք, մենք գալիք տարի հայկական ատոմակայանը պլանավորվում է 3 ամսով ավել վերանորոգման մեջ պահել, այսինքն 5 ամիս ինքը կանգառի մեջ է լինելու, սովորական 2 ամսվա փոխարեն, իսկ ինքներդ եք հասկանում, որ ատոմակայանի պես էլեկտրոկայանը և նաև էժան էլեկտրաէներգիայի աղբյուր հանդիսացող ռեսուրսը, երբ որ չի աշխատում, ինքնաբերաբար ինքը բացասական ազդեցություն է ունենալու ընդհանուր սակագնի վրա, բայց մենք քանի որ ունենք այլ կետերով արդեն ձևավորված օգուտներ և ֆինանսական բարձիկներ, կփորձենք դրանով մեղմել, կփորձենք դրանով մեղմել այդ հանգամանքը և վերջնարդյունքը կտեղեկացնենք ձեզ։ Մնացած հարցերի համար հայցում եմ ձեր ներողամտությունը, ես միշտ հասանելի եմ լինելու և իմ կաբինետում, և ձեր ընկերություններում լրատվական, կշարունակենք հաջորդիվ։ Շնորհակալություն։ Ասես։